ասեց մեծ-մեծ մի խոսա։ Բայց մեր Չեկա, կելի վերջը։ Գառնիկ բարի։ Հա։ Երեխան Ռաստովից է եկել։ Ապան չի կարող գալ որոշ պայմաններով, եկելա հենց ձեզ տեսնելու։ Ձեզ համար հատուկ մի հատ մանա վերը։ Ինքը կբացատրի, ես չգիտեմ ինչ, հա։ Չվելը։ Հա։ Ինքը բացատրի Դավիթ ջան։ Բացատրի բանը։ Ասա բալես։ Հա, եւ ինքը գիտես։ Ասա։ Նիկոլը։ Նիկոլա, դալիսա, մենակ փող, իսկ մենք ժողովուրդով դալիս ենք մենակ սիրտ։ Ահա Վասիկ, մեր Դավիթը նկարելը, այս կողմը Չարիկնը, Նիկոլ անունով, իրա տեսքով, գրվածը դոլար, այսինքն փող և պաշտոն, այս կողմն էլ ժողովուրդն է, սրտով, տեսեք, և ինչ է լինելու, այստեղ ծաղիկը սևը, այստեղ ծաղիկները երբներանք, ինչ է լինելու, այս ինչ է պալես, այս էլ Հայաստանն է, հիմա ով ում ձերքը կհասնի շուտ։ Խոսա։ Երակույն Հայաստանն է։ Մենք պտի չէ հաղթենք։ Հա։ Սիրտը պտի հաղթի չէ Չարիկին։ Ապրես բալես։ Շատ շնորհակալ եմ։ Արի մի հատ նկարվենք։ Վերջ, այլևս խրով, բաց, բաց ես, իպաց Հեղար? Այո, չորս ինգատ է։ Հանքնեք մերս նայք։ Հեկ է։ Հումա, կարվի։ Հանցի։ Ասա, որ պապապի ինձ էր ակի նկարվի։ Ուրիկն է լավուզում նկարվի։ Հուակամը։ Այդ քույրիկին գետը տաները։ Սրբազան այշտը։ Սուտի մեջ դրեք են։ Հա, հա։ Սրբազան, որ երկար բարակ չասեմ, կարջ, Նիկոլ Պաշտյանը Հայաստանը տանում է արևմուտ, դուք ուզում եք կանգնեցնել։ Մենք Հայաստանը տանում ենք Հայաստան։ Ամբողջ աշխարհակաղակական արավիրքը ինքն է բերել, Չարիկը բերել է մեր երկիր։ Այսքան անցյալ օրը իտալացի